Իսլամ անթանուր գաղափարախոսությունը հենասյուները։ Մուհամեդի խարոզած կրոնը կոչվում է Իսլամ, որը նշանակում է հնազանդություն։ Իսլամում հավատը խարսխված է նրա հիմնական դոկմաների վրա, որոնք հայտնի են իսլամի 5 հենասյուներով անունով։ Առաջին եւ ամենակարևոր հենասյունը շահադանն է՝ վկայությունը։ Ասհանասյոնը մուսուլմանական հավատի սիմվոլն է, որն արաբերեն արտասանվում է «Լա ʾիլահ ʾիլլալլահ, ʿඅլլահու ʾակբար»։ Չկա ուրիշ աստված բացի Ալլահից, իսկ Մուհամեդը նրա առաքյալն է։ Շահադայում ներկայացված է իսլամական երկու դոգմաներ՝ միաստվածությունն ու Մուհամեդի մարգարեական առաքելության ընդունումը, «Աննուբուվա»։ Ալլահը մեկն է եւ միակը, իսկ մուսուլմանի համար ամենամեծ ողքը բազմաստվածությունն է։ Մուհամեդը իսլամական հավատամքի համաձայն կատարյալ մարդ է, մարգարեների կնիքը։ Ալահի վերջին մարգարեն, որի араքելությունն է մարգքանց վերջին անգամ նախազգուշացնելով նրանց հնարավորություն տալ կանգնել ճշմարիտ ող ու վրայ եւ փրկվել։ Երկրորդ հենասյունը աղոթքն է, աս-սալաթ պարսկերեն նամաս խորանում չկա աղոթքի ծիսակատարության ամբողջական տեքստը եւ ընդհանմենը ներկայացվում է աղոթքի բանաձևը։ Դրա համալ աղոթքը կատարվում է մուհամեդի օրինակով։ Ինչ է հետագայում նկարագրել են առաջին մուսուլմանները՝ աղոթքի կանոնակարգված զիսակատարությունը գրի է առնվել 8-րդ դարում Մուհամմեդ աշ-այբանի կողմից։ Մարգարեն նշել էր ամենօրյա 5 անգամյա աղոթ կարևაწակին՝ Սալատ আল-ֆաջր, Կեսորին, Սալատ ազ-զուխր, երեկոյան մոտ, Սալատ আল-ասր, մայրամուտին, Սալատ Ալ-Մագրիբ եւ Գիշերվա սկսվելուն պես Սալաթ Ալիշա յուրաքանչյուր աղոթ ունի իրեն բնորոշ դիրքը՝ շաշումները եւ խոսքը։ Աղոթքի ժամանակ հավատացյալը դեմքով պետք է նայի դեպի Մեքկա, իսկ ավելի կոնկրետ Քա'բա։ Այս ուղությունն ունի անունը Կիբլա։ Այնինչ գտնվում է դիմացը Շարիաթի կանոնների համաձայն յուրաքանչյուր մահմեդական պետք է աիցելի մսկիթ, հատկապես ուրբաթ օրը։ Իսլամի երրորդ ենասյոնը պարտադիր բարեգործությունն է։ Զաքաթ, զաքաթ բառը բառացի նշանակում է մաքրություն։ Այն մի տեսակ պարտադիր հարկի տեսակ է, որը ումայյունեվոր խավը պարտադիր կատարում էր որոշակի քարիքներ հոգալու համար։ Զաքաթը տրվում էր տարին 1 անգամ։ Այն կարելի էր տալ ինչպես բնամ թերքով, այնպես էլ դրամով հավաքված միջոցները հանձնվում էին կատին, տատավոր, ով╚ այն բաժանում էր այն շրջաններում, որտեղից հավաքվել էր։ Շարիաթի կանոնների համաձայն զակատից օգնություն ստանալու իրավունք ունեին։ Ունեսուլքները եւ ճկավորները զակաթ հավաքողները եւ մարթիկ, ովքեր այն պահպանում էին շարիաթական դատարանի ողորմամբ պարտապանները սրբազան պատերազմին մասնակցողները։ Ինչպես նաեւ այն մարթիկ, ովքեր եկել էին տվյալ վայր եւ տուն վերադառնալու միջոցներ չունեին։ Բացի այդ զակատն օգտագործում էին մսգիտների ու մետրեսեների շինարարության նպատակով։ Զակատ կարող էին հատկացնել ուսանողներին կրթություն ստանալու նպատակով։ Զակաթի հետ երբեմն կատարվում էր սադակ, այսինքն կամավոր նվիրատվություն։ Ի տարբերություն զակաթի այն կարելի է կատարել ցանկացած ժամանակ, ցանկացած ճափով ու ձևով, ընդունված էր որ զակաթը տալիս էին բացահայտ, իսկ սադական գաղտնի։ Իսլամի 4-րդ հենասյունը Ռամադան ամսվա ծոմն է։ Աս-Սաուն՝ Պարսկերեն լուզա, Թուրքերեն ուլազա։ Շարիաթի նորմերով մանրամասն կանոնակարգվում է ծոմի ամեն մի մանրուկ, անկամ սնունդի խմելիկը հոգևոր հարցերը, ամուսնական պարտականությունների կատարումը, ամեն ինչից ընդհանրապես հրաժարվելը, որը կարող է հաճ ուղ եւ հանգստություն պատճառել։ Արկելվում է նախատինքը։ Սուտը եւ թունը, ինչ որ մեկին վիրավորել է կամ նեղացնել է, այս կանոններից որևէ մեկին չհետևելն ինքնստինքյան չեղյալ է համարում ծոմը։ Իսլամի 5-րդ հնասյունը հաճն է ուխտագնացություն դեպի Մեքկա։ Ողտագնացությունը Պարտադիր է ցանկացած մուսուլմանի համար, ով առողջ է մարմնով ու հոգով եւ ունի համապատասխան միջոցներ։ Եթե որևէ մեկը հարգելի պատճառներով չի կարող գնալ Մեքկա, ապա կարող է իր փոխարեն ուղարկել ուրիշին վաքիլ-ալ-հաճ։ Յուրաքանչյուրը, ով հասնում է Մեքկա, համբուրում է Սեվքարը եւ կատարում սահմանված ցիսակատարությունները, ստանում է հաճի անունը եւ իրավունք ստանում գրել կանանց ճալմա։ Ողտագնացությունը պարտադիր է տղամարդկանց համար եւ թույլատրելի է կանանց համար։ Օխտագնացության հիմնական ծիսակատարությունները սահմանվել են Մուհամեդի կողմից 632 թվականի վերջին հաճի ժամանակ։ Շարիաթի նորմերը հետևյալ կանոններն են սահմանել հաճի իրականացման համար։ Մարթը պետք է հասնի ճապահաս տարեքի, նա պետք է լինի բանական, լինի ազատ ունենա բավականին միջոցներ, որովպեսի իրականացնի ուխտագնացությունը եւ հոգատանը մնացած ընտանիքի կարիքները ունենա ամուր առողջություն։ Կարողանա ապահովել ճանապարհորդության ժամանակ իր անվտանգությունը, ճանապարհ ընկնել ճիշտ ժամանակին, որովպեսի զուլ հիջա ամսին լինի Մեքայում եւ Կատարի պահանջվող ցիսակատարությունները։ Հաջի գնացողը հասնելով Մեքկա պատրաստվում է արարողակին, մակրվում է, որից հետո գրում է հատուկ սկեստիհը։ Մուսուլմանական օրացույցն առանձնացնում է երկու կանոնական տոներ՝ Իդալաթա, թուրքերեն Կուբան Բայরাম և Իդալ Ֆիտր, թուրքերեն Ուրազա Բայরাম։ Արաջինը հանդիսանում է հաճի տիսակատարություններից մեկը և համարվում է մուսուլմանների գլխավոր տոնը, այն նշվում է Զուլհիջա ամսվա 10-ին։ Երբ ուխտավորները զոհաբերություններ են մատուցում Իհիշաթակ նրան, թե ինչպես Իբրահիմը պատրաստվում էր Ալահին զոհաբերել։ Իր Որթուն Իսmailին, ոչ միայն ուխտավորները, այլև բոլոր ազատ մուսուլմանները կարող են այդ օրը կատարել զոհաբերություն։ Հիմնականում զոհաբերում են ոչխար, ուхտ եւ ցուլ։ Երկրորդ կանոնական տոնը նշվում է ծոմի ավարտի օրը։ Շավալ ամսվա առաջին օրը եւ շարունակվում է 3-ից 4 օր։ Անրաժեշտ է անպայման մաքրել տունը, գնել նոր հագուստ ու կոշիկներ, ինչպես նաեւ նվերներ անել։ Ղուրանը համարվում է մուսուլմանների սուրբ գիրքը, Ալլահի խոսքը, հետևաբար համարվում է բոլոր գրքերի մայրը եւ Հավատիմիակ աղբյուրը։ Ղուրանը, արաբերեն Ալ-Կուրան Ալ-Քարիմ, ամբողջությամբ Աստվածային հայտնություն է, այսինքն Նաստո Ասվաթ խոսքերը, որը Մարգարեի միջոցով փոխանցվել է Ժողովրդին Մուհամեդ Մարգարեն ոչ մի գրավոր տեքստ չի թողել։ Նա իր խոսքերն ու պատվիրանները քարոզել է բանավոր, իսկ նրա զինակիցներն ու հավատացյալները դրանք փոխանցել են միմյանց, ըստ էության Մարգարեի կենթանական օրոք։ Անրաժեշտություն չկա նրա ասույթները գրի առնելու, սակայն իրավիճակը ամբողջությամբ փոխվում է նրա մահից հետո, երբ մտավախություն է առաջանում, որ Մարկարեի խոսքերն ու ասույթները կարող են մոռացվել։ Ոստի նրա հաջորդները սկսում են հավակել ու գրի առնել Ղուրանի տեքստերը։ Մարկարեության համաձայն Ղուրանի տեքստը բաղկացած է տարբեր ասույթերից ու սուրբ տեքստերից։ Իսկ Ղուրանի վերջնական տեքստը ստեղծվել է 650-ից 650-6 թվականներին Խալիֆա Օսմանի օրոք, իսկ այդ տեքստը գրել է Մուհամեդի մերձավոր գրագիրներից Սեյդ ի Փսաբիտը։ Սակայն պետք է նշել, որ առաջինը Մարկարեի խոսքերն ու ասույթները հրամայեց գրի առնել Աբու Բաքրը եւ նրա ընկեր Օմարը։ Նրանք գնացին այդ Քայլին նախև առաջ քաղաքական նպատակով։ Որպեսին որ կրոնի գաղափարաբանությունը պահպանեն եւ դրա միջոցով շարունակեն արաբական թերակղզու միավորման գործընթացը մարգարեն գրավոր ոչինչ չեր թողել ուստի Աբու բաքրը կարկադրեց Զեյնին զբաղվել մարգարեի խոսքերի գrarմը Շուտով Զեյնը հավաքում ու գրի է առնում ժամանակակիցների տեղեկություններն ու հուշերը եւ ստեղծում է Ղուրանի առաջին Տեքստը սակայն այս ժամանակ Ղուրանն օգտագործում էին կամ սեփական նախաձեռնությունների համար կամ հիշողությունների համար Անկամ ստեղծվել էր սուրբ տեքստերի տարբեր խմբագրություններ, երբ գահ է բարձրանում երրորդ խալիֆա Օսման Օղրանի նկատմամբ վերաբերմունքը կտրուկ փոխվում է։ Նա հրամայում է հավաքել բոլոր խմբագրություններն ու տարբերակները եւ ստեղծել միակ ճշտոնական տարբերակը, որը պարտադիր կլինի բոլորի համար եւ կդրվի կրոնի հիմքում։ Զեդը Խալիֆայ հանրարարությամբ հավաքում ու իր ստեղծած առաջին տարբերակի հիման վրա ստեղծում է Ղուրանի երկրորդ եւ վերջնական օրինակը, որն առանց փոփոխությունների գործում է ոչ միայն օրս Ղուրանում ամփոփված է իսլամի ողջ գաղափարաբանությունը։ Նրա հոգեվոր հավատամքը միաժամանակ ներկայացված է աշխարհի կյանքի կազմակերպման հիմնական սկզբունքները։ Ղուրանում արտանagրված են աշտամունքի, էթիկայի, իրավunքի, տնտեսության, անձնական կյանքի ումմայի աշխարհի առարջի մարգարեների, հանդերցալ կյանքի, մեղքերի պատշելյութի։ Անհավատների եւ բազմաթիվ այլ հարցերի վերաբերյալ իսլամի հիմնարար դրույթները, կանոնները եւ պահանջները ուրանում շատ մեծ տեղ է հատկացվում մուսուլմանների անհատական կյանքի կառավարման խնդիրներին, օրինակ ամուսնությանը, ապահարզանին, գույքի տնօրինմանը եւ բաժանմանը, ժառանգությանը եւ այլն։ Այս տեսանկյունից է իսլամը համարվում է ոչ միայն կրոն այլև ապրելաձև, ուստի հենց այլ ապահովում է նրա կենսունակությունը։ Ղուրանի տեքստերը բարձեն ու ոչ այնքան հասկանալի ոստի ժամանակի ընթացքում անհրաժեշտություն է առաջացել դրանք մեկնաբանել ու ներկայացնել ավելի մաթչելի կերպով։ Այստեղից էլ ծագել է Ղուրանի տեքստերի բացատրման ու մեկնաբանման թավսիրների անհրաժեշտությունը։ Բացի այդ, հաստատվել է Ղուրանի ինտերցանության հատուկ ձև։ Այն ինտերցումեն ցայնը ցկելով, որը մտենում է երկեցողության հստակ արոգանությամբ առանջ տապելու կարճատև ընդմիջումներով, որը մեզ տպավորությունը թողնում ներքաների վրա, ստեղծելով հյուրահատուկ Դրամատրություն Ղուրանի կանոնական ունիթական տարբերակը բաղկացած է 114 սուրահներից։ Առաջին սուրահը Ալֆաթի բացահայտում՝ պետք է անգիր իմանա յուրաքանչյուր մուսուլման, այն թարգմանությամբ հետևյալ կերպ է հնչում։ Փարք Ալլահին աշխարհների տիրակալին ողորմած ու գթասիրտ Դատաստանի որվա թակավորին։ Քեզ ենք մենք ճաշտում եւ խնդրում օգնել։ Դար մեզ ուղիվ ճանապարով, նրանց ճանապարով, որով դու բարերարություն ես արել, բայց ոչ նրանց, ովքեր գտնվում են Զայրույթի ներքո եւ ոչ մոլորյալներին։ Քូរանի տեքստերը բաժանվում են Մեքհայականի եւ Մադինայականին, որոնք առանձնացվել են իրենց ստեղծման վայրերի անունով։ Մեքհայական տեքստերում, որոնք վերաբերվում են 610-ից 622 թվականներին, Մուհամմեդը խոսում է կարճ եւ հստակ։ Իսկ Մադինայական տեքստերում, որոնք վերաբերվում են 622-ից 632 թվականներին, Մարգարեի խոսքը դառնում է ավելի երկար, գեղեցիկ, ճոխ եւ միանման մեկ հայական ու մատինայական սուրահները ըստ ժամանակաշրջանի տարբերվում են նաև բովանդակությամբ ավելի վաղ շրջանի սուրահերին բնորոշը միաստվացության դոգմատիկայի մշակումը պատկերվում են ահեղ դատաստանի եւ դժոխային տանջանքների տեսարաններ եւ այլն Իսկ ավելի ուշ շրջանի սուրаհները կորցնում են իրենց կենթանությունը եւ ավելի շատ գաղափարական առումով են պատկերվում։ Այս սուրаհներից հստակ երևում է նաեւ Մուհամեդի խոսքի ձևավորումը, քանի որ ավելի ուշ շրջանի սուրаհներն աճի են ընկնում գեղեցիկ խոսքով եւ հարուստ բառապաշարով։ Խուրանի տեքստերն առաջին անգամ փորձել է մեկնաբանել Մուհամեդի մերձավորներից Իբն Աբասը, սակայն նրա բացատրությունները այնքան էլ ճշգրտությամբ չեն ընդունվում, քանի որ երբ մարգարեն մահացել է նա ընդամենը 10 կամ 13 տարեկան է եղել։ Հետագա դարերի ընթացքում Ղուրանի տեքստերի մեկնաբանությունը շարունակվել է։ Առաջին մեկնաբանությունները եւ ցանոթագրությունները վերաբերվում են Հիջրայի 3-րդ տարին։ Աraravel Հայտնի հեղինակների ցերթաբարին, ով Հայտնի պատմիչ էր, նրա Հայտնի թաֆսիր աշխատության մեջ ամփոփված է։ Ամեն ինչ նաեւ Ղուրանի մեկնություններն ու ցանոթագրությունները Հայտնի Էրնազամաշարին ու Քյաշաֆուն ներառնված են նաեւ բազմաթիվ լրացուցիչ մեկնաբանություններ եւ դրանցից շատերն անգամ տպագրվել են։ Նա Yerevan-ի ազատախոհ Աստվազաբան Ինչն էլ թողել է իր գաղափարական ազդեցությունը։ Պայդավի մեկնաբանությունները մուսուլմանները համարում են լավագույնը։ Նրա մեկնաբանություններն առանձնանում են իրենց թեմատիկայով։ Պատմություն, լեզվաբանություն, քերականություն, դիալեկտիկան, ընդհերցանության եւ այլն, սակայն դրանք որևէ կոնկրետ առարկայ նախապատվություն չեն տալիս, ուստի դառնում են ավելի համահավաք։ Հայտնի էր նաեւ Ջալալ ադ-դին Սույուտին։ Օֆ գելելե բասմատի վերստեղծագործություններ, որոնցից հայտնի են երկու Ջալալների մեկնաբանությունը, Թաֆսիրալ Ջալալայն եւ Ղուրանական գիտության ճշմարիտ հետազոտությունը, Ալիդգան Ուլյում Ալ-Կուրան։ Կան նաեւ Ղուրանի մեկնաբանման ավելի գիտական մոտեցումներ, Ղուրանի կարևոր սուրահների ցենը։ Անհավատները ապաշխարանք կանայք հաճ հավատացյալներ, հրեշտակներ, հարություն, օկնություն եւ այլն։ Ղուրանի վերջին 114-րդ սուրահը վերնագրված է Մարտիք։ Այստեղ Ալլահը բնութագրվում է որպես մարդկանց Տեր, մարդկանց Թակավոր, մարդկանց Աստված, որը նրանց պաշտպանում է ճարից։ Իսլամի գաղափարաբանության եւ գործնական կյանքում առանձնահատուկ տեղ են գրavում Շարիաթի եւ մազհաբի վերաբերյալ դրույթները, որոնք կրոնայրավական հիմքի վրա կարգավորում են փոխհարաբերությունները իսլամականում այներսում։ Շարիա տարաբերեն թարգմանաբար նշանակում է նպատակին տանող ճշմարիտ ուղի։ Շարիա թղուրանի հադիսների, սովորույթի եւ ավանդույթների վրա հիմնված իրավական նորմերի մի ամբողջություն են, որ է, որն ընկած է մուսուլմանական երկրների իրավադատական համակարգի եւ կառույցների հիմքում։ Քանի որ Շարիա թ բխում է Ղուրանից ուստի համարվում է ճաստվացային օրենք։ Շարիա թ հստակ կերպով սահմանում եւ կարգավորում է աշտամունքային համակարգը, որտեղ ներկայացած են Ալլահ մուսուլման հարաբերությունները, Հավատ նա Ռալլահ, Մսգիդ հաճախելը, աղոթքը։ Ծոմը եւ այլն ինշպես նայ վ դրանց հետ կապված ցիսակատարությունները Շարիաթին անշեղորեն հետևելը պարտադիր է յուրաքանչյուր հավատացյալի համար նրանից անգամ ցնցին ճափով շեղվելը համարվում է աներելի մեղք եւ ծանր հանցանք Ոստին նման հանցանք կատարողի արժև փակվում են դրախտի դռները եւ նա յենթակա է ծանրագույն պատի Շարիաթը կարգավորում է ումայ ներսում հարաբերությունները մասնավորապես անհատի եւ պետության անհատի եւ հասարակության եւ միմյանց անհատների միջեւ Իրավական, քաղաքական, տնտեսական աշխատանքային ամուսնության կրթության դասերակցության եւ Այլն ընդհանուր արմամբ իսլամական հասարակության մեջ չկա մի բնագավառ, որը չի ընתարգվում Շարիաթի կանոնների կարգավորմանը, մուսուլմանական դատավորի կատի։ Շարիաթի հիման վրա կայացած վճիռները անվերապահորեն ենթակա են կատարման։ Շարիաթի կանոնները շատ խիստ են ու դաժան։ Շատ երկրներում ոչ էլ որ Շարիաթը թույլատրում է ամբողջ անբարոյականության մեջ մեղադրվող կնոջը քար կողձելով սպանել։ Կանգողության համար որոշ երկրներում Թույլատրվում է ձերքը կտրել եւ Այլեն իսլամական իրավունքի տեսության մեջ առանցքային տեղ է գրavուն մահսաբը կամ ֆիքը իսլամագետ աստվածաբանների կողմից սահմանված է որպես կրոնաիրավական դրոց կամ իսլամական դոգմաների մեկնաբանման յուրահատուկ ուղույթ Յուղակաչի մասաբը մշակել է Էղուրանի եւ Սունայի օկտագորցման նրա հիմնարար դրույթների մեկնաբանման սկզբունքները։ Մասհաբի համար աղբյուր են հանդիսանում Ղուրանը, Սուննան եւ হাদիսները։ Լայնորեն օկտագորցվում է երեք ասպեկտ. Գիասը դատողություն ըստ անալոգիայի, իճման համայնքի անթամների հավաքական կարծիքը, Եվրայի ազատ անհատական կարծիքը եւ դատողությունը։ Ֆիքի մեկնաբանությունն ունեն ոչ միայն տեսական բնույթ, այլև գործնական նշանակություն։ Այն տեսականորեն հիմնավորում է Շարիաթը եւ մուսուլմանական հասարակությունում նրա անշահ գիրառման ապարտադիր լինելու հանգամանքը։ Մազհաբի գործունեության շրջանակներում են գտնվում պետական, կրոնական եւ քաղաքացիական հարաբերությունների անձնական կյանքի, ընտանիքի, ժառանգության եւ այլ։ Դա զուտ հարցեր։ Սա ենթադրում է, որ մուսուլմանի անձնական ընտանեկան եւ հասարակական կյանքը ապարտադիր պետք է կրոնական իսլամական կողմնորոշում ունենա։ Իսլամական աստվածաբանների միջև արկա վեճերը 9-ից 10-րդ դարերում հանգեցրին տարբեր մազհաբների կրոնաիրավական դպրոցների ձևավորմանը։ Սուննիների մոտ ձևավորվեցին 4 մազհաբներ՝ խանաֆիական, շաֆիաական, մալիկիական եւ խամբալական։ Իսկ շիաների մոտ зейդիականների եւ խարիջականների